Խաղաղություն ձեզ սիրելի քույրեր, եղբայրներ, Փարթիրոջը, որ Աստված պահես մեզ, եւ հիմա մենք բոլորս, որոնք լսում են այս տեսահոլովակը եւ ամեն օր մասնակցում են ինտերնետի, օնլայնի բոլոր քարոզներին եւ խրատվում են աղոթներին եւ նրանք բժշկություն են ստանում եւ դարձի են գալիս, դա մեծ ուրախություն է, որովհետև այդ օրերը հետագայում մարդիկ պետք է փնտրեն պիտի չգտնեն, այսօր լավ դուք հնարավորություն ունեք Աստծո խոսքը ճիշտ ժամանակին ընդունելու եւ աճելու եւ արժանանալու երկնային արկայությունը Քրիստոսի գալուստի ժամանակ։ Փարթիրոջը սիրելիներ, ես այսօր խոսելու եմ Քրիստոսից առաջ եկած ծանր փորձությունները, որը սպասում են երկիր մոլորակի վրա։ Փարթիրոջը այդ ամենը պետք է լինի, նախ եւ առաջ ասեմ, որ այդ բոլոր փորձությունները ոչ թե միայն հավատացյալների համար են, հապա անհավատների համար են, բոլոր մոլորակի վրա ապրողների համար են, հավատացյալների համար, որպեսզի ավելի կոփվին հավատքի մեջ եւ դաստիարակվին եւ պատրաստվին Քրիստոսի դիմավորելու անհավատների համար, այդ փորձությունը մինչեւ մահվան աշճանի է, երկրի վրա եղք կնել դժոխքի մեջ կորսվելու համար։ Ես այսօր ուզում եմ, որ դուք զգաստանաք հավատքի մեջ, բոլորդ էլ հասկանաք, որ շատ շուտ ժամանակով, կարճ ժամանակով մենք բոլորս պետք է հայտնվենք այդ վիճակի մեջ, եթե հավատքը ձևավորված է քո ներքնաշխարհում եւ դու վստահ ես Աստծո վրա, այդ ուրախալի բոլոր խոսքերը, որ Աստված հավատացյալներին, այն էլ ճշմարիտ հավատացյալներին ուղղում է այդ խոսքերը, դու դրանով կուրախանաս։ Փարթիրոջը սիրելիներ, Տերը փառավորվի։ Եբրայեցիների 10:31-ում գրված է. «Սարսափելի բան է կենտանի Աստծո ձեռքը ընկնելը»։ Այդ սարսափելի բանը ոչ թե վերաբերվում է ճշմարիտ հավատացյալներին, վերաբերվում է իմիջիայլոց հավատացյալներին, որոնք նրանք հավատացյալ են համարվում, բայց Աստված իրենց սրտերի մեջ չունեն։ Նրանք մարմնի ցանկությունները եւ աշխարհի ցանկությունները ավելի գերադասում են եւ ավելի նրանց սրտի մեջ տեղ է զբաղեցնում, քան թե աստվածապաշտությունը։ Ես 1-2 օր առաջ հարց ուղղեցի հավատացյալի, որ մանկուց հավատքի մեջ է։ Հիմա արդեն բավականի տարիք ունի։ Հարցնում եմ. Ինչպես ես, քույրիկ ջան, փառք Աստծո։ Ասում եմ, այս 2 ամսվա կտրվածքով օրը քանի անգամ ես հաց կերել։ Դե ոմանք ասում են 1 անգամ օրական, ոմանք ասում են 2 անգամ, բայց չեն հասկանում դե հարցը ինչումն է։ Ասում եմ, քույրիկ ջան, կարելի է քեզ մեկ հարց տալ։ 2 ամսվա ընթացքում քանի անգամ ես ավետարան բացել, քանի անգամ ես կարդացել եւ ինչքան ես ժամանակ տրամադրել։ Ասում եմ 1 անգամ։ Այդ 1 անգամ կարդալով մարդը կարող է կատարյալ հավատացյալ լինել, դուք ինքներդ որոշեք։ Սիրելիներ, անկարելի է։ Հեսուին Աստված հարց ուղղեց, որովհետև Հեսուն այնպիսի մեծ ազնվորություն էր, որ նա խորանի մեջ էր մեծանում։ Եվ խորանի մեջի մեծանողին էր հարցը ուղղված. Հեսու, այս օրենքների գիրկը քո բերանին չզատվի, ցերեկ գիշեր սրա վրա մտածես։ Հեսուի 1:8-ում է գրված։ Աստված հարցը ուղղում է միայն նրանց, ովքեր սեր ունին Աստծո հանդեպ եւ մտածում են ավետարանի խոսքի վրա։ Եվ ավետարանի խոսքը իրենց կողմնացույցն է ամեն օրվա եւ իրենց կերակուրն է հոգեվոր եւ խմելիքն է
Եվ Աստծո խոսքը իրենց համար շատ թանկ է, որովհետև Աստված ասաց Մատթեոս ավետարան 24:35 երկինք եւ երկիր կասնին, բայց իմ խոսքերս բնավ պիտի չասնին։ Այսինքն մարդը հասկանում է, որ ավետարանի խոսքը հաստատուն խոսք է եւ ավետարանի խոսքը չի անցնում, նա ընդհակառակը օգնում է իրեն հուսացողներին, որպեսզի խոսքով լեցնի եւ տվյալ անձը դաստիարակվի եւ պատրաստվի այդ բոլոր նեղությունները հավատքով հաղթել։ Սիրելիներ, ես ձեզի կարող եմ ասել, ինչպես գրված է Ղուկասու ավետարան 10:19-ում, ես ձեզի իշխանություն եմ տալիս սատանայի կարիժների օծերի վրա, նրանց բոլոր զորության վրա կողքրդելու։ Այդ իշխանությունը տված է եւ աշակերտներին եւ բոլոր նրանք, ովքեր լսում են Աստծո խոսքը, ընդունում են, Աստված բոլորին է տալիս է։ Բայց նեղության ժամանակ այդ իշխանությունը ոչ ինձ է օգնելու, ոչ է ձեզ։ Նեղության ժամանակը օգնելու է միայն ճշմարիտ հավատքը, որ հավատքով դեմ դնենք բոլոր իրավիճակներին եւ հավատքով համբիրենք խոստումները վայելելու։ Փառք Տիրոջը, սիրելիներ։ Դրա համար Ժողովուրդ 12-րդ գլուխ առաջի խոսքում ասում է. Քու ստեղծիչդ երիտասարդական օրերին մեջ հիշե, դե թշվառության օրերը քու վրա չեկած, որով մեջ պիտի ասես, որ ես դրանց չեմ հավանի։ Հիշել կնշանակե, սիրելիներ, լսել Աստծո խոսքը եւ ընդունել Աստծո խոսքը, մշակվել Աստծո խոսքով, ապաշխարել դարձի գալ, ազատագրվել խավարի իշխանությունից եւ ծառայել Աստծոն իրեն խոսքը փոխանցելով ամենուրեք բարեկամների ուսանողական շրջապատում, գործի աշխատանքի վայրում, գոլեգաների հետ եւ ամենուրեք ընկերների մեջ Աստծո խոսքը ասել, որովհետև Աստծո խոսքը, երբ որ ներթափանցում է մարդու ներքնաշխարհը, դա նման է կրակի, որ մարդը կրակը թաքցնելով իրեն գրբանում չի կարող հանգիստ մնալ, որովհետև այդ կրակը կայրի նրան։ Եվ Աստծո խոսքը կրակից էլ ավելի մեծ է, բայց տակացնում է այն այրելու աշճանի, բայց չի այրում։ Այսինքն դրա շնորհիվ մարդը չի կարող թաքցնել ավետարանի խոսքը իրեն մեջ եւ սկսում է պատմել ամենուրեք։ Մի ամաչեք Տիրոջ խոսքը վկայելով, որովհետև վերջի ժամանակն ենք ապրում, պետք է փոխանցենք մեկս մեկ, որ յուրաքանչյուր չլսողը, չապաշխարողը, տկարության մեջ ապրողը եւ անտեսողը, արհամարողը եւս Աստված մեկ անգամ հնարավորություն է տվել, որպեսզի նա գտնի փրկություն։ Սիրելիներ, ժամանակը լրացած է, Աստծո թագավորությունը մոտեցած է, ապաշխարեցեք եւ ավետարանին հավատացեք։ Մարգոս 1:15։ Հիմա ես ուզում եմ մեկ վկայություն պատմել, շատ կարևոր վկայություն է, սիրելիներ, հոգիները, որոնց հետ աշխատում եմ Ռուսաստանում, ծնունդով նրանք ազգության փայ են, բայց փոքրուց երեխա ժամանակից նրանք ռուսական դպրոց են հաճախել, հայերեն, բայց գիտեն որոշ գրական բառերը չեն հասկանում։ Նրանց հետ աշխատանք եմ տանում եւ նրանք ապաշխարել են արդեն ինտերնետի միջոցով։ Վերջը մեկ նոր ամուսնացած աղջիկ մեկ փոքր երեխա ունի, այդ վկայությունից հետո երբ որ ապաշխարում է, մեկ տեսիլք է տեսնում։
այդ տեսիլքի մեջ տեսնում է երկինքը, ասում է մարդու եղբայրը, երբ որ ինքստիկյան գլուխս վեր է բարձրացավ, տեսա երկինքը, որ Քրիստոսը չոքած է Աստծո աչակողմը, ոչ Աստծո երևն է երևում, բայց սպիտակ շորեր են, և Քրիստոսի հետևի մազերն է երևում, որ նա չոքած, լացակումած լաց է լինում, աղաչելով, աղերսելով, հայր, մեկ քիչ էլ սպասի, հայր, մեկ քիչ էլ սպասի, երկրի վրայից էլի մարդկա գալու և հավատացյալները, որոնք տգարության մեջ են, նրանք է փոխվելու պետք ունեն և այդպես լացակումած աղաղակում է հորը և հայրը նրան պատասխանեց, լավ, մեկ քիչ էլ կսպասեմ, այդ մեկ քիչը մենք չգիտենք երբ է, ինչքան ժամանակով է, սիրելիներ, մենք չշարաշահենք Աստծո համեստությունը, Աստված, ես ասացի Եբրայեցիների մեջ 10:31 Աստված մաշող կրակ է, փճացնող կրակ է, սիրելիներ, մենք զգաստանանք հավատքի մեջ, ուրեմն վերջին հնարավորությունը, որ Աստված տվել է մեզի, որպեսզի օգտվենք այդ հնարավորությունից, սիրելիներ, Գործ Առաքելոց, ուրեմն 14-րդ գլուխ 21 խոսքում Պողոսը աշակերտների սրտերը հաստատելով կողորտորներ նրանց, որ հաստատում կենան հավատքի մեջ, որովհետև շատ նեղություններ է սպասվում, շատ նեղություններ պետք է գան, շատ նեղություններ կրելով պիտի մտնեն երկինքի առկայության մեջ, նեղություն կրելով, այդ նեղություն կրելը, որ ես ասացի քիչ հետո կասեմ, ես կանդրադառնամ դրա վրա, խորն եմ ուզում անդրադառնալ, որպեսզի դուք հասկանաք, սիրելիներ, այս ճշմարտությունը, որ գրված է Ավետարանի մեջ, այս ճշմարտությանը հետևողներ լինենք, այդ ճշմարտությունը, սիրելիներ, ինչպես գրված է Երկրորդ Կորինթացիս 5:14-ում, հավատքով կքայլենք, ոչ թե երևույթով, այս ճշմարտությունը, որ գալու է շատ նեղություններ, մենք ոչ թե, եթե մենք հավատքով հիմա քայլենք, այդ նեղությունները մեզի շատ հեշտությամբ կասնի, բայց եթե երևույթով, մենք կրակով պետք է ասնենք, սիրելիներ, հավատքով քայլել կնշանակե, ուրեմն հավատքով աստվածապաշտության կից ճշմարտություն, հավատքով, այսին հավատքին գումարած աստվածապաշտության կից, ուրեմն ճշմարտություն, եթե հավատքի մեջ շաղաղված չէ ճշմարտությունը, չի նշանակում աստվածապաշտության կից է, մենք հասկանանք, սիրելիներ, շատ կարևոր է, հիմա մենք կանդրադառնանք Գործ Առաքելոց 21-րդ գլուխ 8-ից 14 խոսքերը, ուրեմն այստեղ ես ամփոփ ձևով կասեմ, ես չեմ ուզում մանրամասը կարդալ, որովհետև շատ համարներ կան, ուրեմն Պողոս Առաքյալը, երբ որ աշակերտների հետ մեկտեղ գալով և Ագոպոս անունով մեկը Մարկարեն, որ երկու աղջիկներ ուներ, նրանք Մարկարյուն են, և Մարկարյացան վերցնելով Ագոպոսը վերցրեց իրեն Պողոսի գոտին, կապեց իրեն մեջքը և ասաց ումն է այս գոտին, Հոգին վկայում է, որ այս ազնվորության հետ նեղություններ կսպասվի, շատ մեծ նեղություններ կսպասվի, կապեր է սպասվում, աշակերտները աղաչեցին, Պողոս եղբայր, մի գնա այդ նեղությունները, որ Աստված հայտնում է, մի գնա, Աստված ինչու կուլակ իմ սիրտս կճմլեք
Ես ոչ թե Քրիստոսի անվան համար չարչարվելու, ապա մեռնելու էլ պատրաստ եմ։ Փարտիրոջը սիրելիներ։ Սա աստվածպաշտության կից ճշմարտությունն է, որ նրան ստիպում է, որ հոժարությամբ նախընտրում է ավելի լավ է Աստծո համար չարչարվել, ինչպես Մովսեսը, քան թե Եգիպտոսի գանձերը։ Փարտիրոջ սիրելիներ, մենք այսօր սա ոչ թե խոսքով պետք է լսենք, մենք մարմնով, հոգու առաջնորդությամբ պետք է դաստիարակություն ստանանք մեր մեջ, սա կարելի ասել, այս դաստիարակությունը հենց այնպես չի գալիս, ժամանակ է պետք, Աստծո խոսքի վրա մտածել է պետք, Տիրոջ երեսը փնտրել է պետք, աղոթք ու խնդրված կանել է պետք, Աստծո խոսքի վրա պարապել է պետք, որ Աստված տեսնի մեր աղոթները, մեր բոլոր սրտի բաղծանքը, խնդրվածքը, աղաչանքը, որպեսզի մեզի հասցնի այս աստիճանի սիրելիներ, այսպես հեշտ ու հանգիստ չեն հասնում այս աստիճանին։ Դրա համար էլ շատերը մտածում են, թե իրենց հավատքը մենք ամբարիշտի նման չենք։ Ինչպես Փարիսեցին ու Մաքսավորը աղոթում էին։ Փարիսեցին ասում էր. ես սրա նման գողոխապիպա չեմ։ Շաբաթը 3 անգամ ծոմ եմ պահում, 10-րդ եմ տալիս։ Բայց մեղավոր Մաքսավորը կուրս կներ ծեծում ասելով. Տեր ների մեղավորիս։ Եվ Հիսուսը ասաց. այս երկուսից նա արտարացավ, որն ու իրեն կուրս կծեծեց։ Հիմա շատերն են Փարիսեցու նման ասելու. Տեր, մենք հավատացինք անձրևին, ձյանը, սառույցին, անգամ եկանք պաշտամունքի ոտքերս կոտրեցինք, ձեռքերից վնաս տվեցինք, հալածանք կրեցինք մեր անհավատ ամուսիններից, կամ թողեցինք ամեն ինչը, չէի կարողանում քայլել, բայց եկա Հիսուսը ասելու է. գնա, ես քեզից չեմ ճանճնա։ Որովհետև դու անօրինություն ես գործում, այսինքն եթե մարդը հոգով ու ճշմարտությունով չի պաշտելու Աստծուն, չի պաշտում, նա անօրինություն գործող է, սիրելիներ։ Աստված իրեն մեկ որդին մեզի համար չխնայեց։ Տառապանքով, չարչարանքով մեռավ Գողգոթայի խաչի վրա։ Ինչ եք կարծում, մեր բոլոր պատճառները կարող են ինչ որ ընդունելի լինել Աստծուն, Աստված ասի լավ դե ոչինչ, ոչ։ Սարսափելի բան է, նորից եմ ասում, ընկնել կենտանի Աստծո ձեռքը։ Դրա համար մենք պետք է միտք առնենք, սիրելիներ, միտք առնենք։ Եվ Աստծո ով ասում է այս ամենը, ենթադրենք ես եմ քարոզում դա, ես չեմ ասում միայն ձեզի, վայ ինձի, եթե դա ես չեմ անում, ձեզի եմ քարոզում։ Ինչ օգուտ ունի ես բոլոր աշխարհը շահեմ, իմ հոգիս կորցնեմ։ Սիրելիներ, ես հասկանում եմ դա, ճաշակել եմ դա։ Դրա համար էլ ինձի համար աստվածպաշտությունը վեր է ամեն բանից։ Վեր է ամեն բանից։ Թող Տերը փառավորվի։ Հիմա մենք ծանոթանանք շատ կարևոր, որ Քրիստոս ասաց, միտ բերենք Քրիստոսի ասածը, ինչ որ ասաց Ավետարանի մեջ։ Մատթեոս Ավետարան 24-րդ գլուխ 21 եւ 22 խոսք։ Մատթեոս Ավետարան 24, 21, 22։ Այն ժամանակ այնպիսի մեծ նեղություններ պիտի լան, որին նմանը աշխարհի ստեղծագործությունից մինչև հիմա չի եղել ու ոչ էլ կլինի։ Եթե այն օրերը այնպիսի մեծ նեղություններ պիտի կան, եթե այն օրերը չպակսին, արագ չասնին, բնավ մարմին պիտի չազատվի։ Մեկ հոգի անգամ չի փրկվելու, եթե այդ օրերը չանցնին արագ, բայց ում վրա պետք է արագացնի։ Գրված է, բայց ընտրյալների համար, ով որ ընտրված է, կանչված եւ ընտրված է։ Ընտրյալների համար,
այն օրերը պետք է արագացնի։ Անկամ աննշան։ Սիրելիներ, միտ բերեք, Ստեփանոսին երբ որ քարկոծում են, նա զգում էր այդ քարերի հարվածը։ Երբևիցե ասենք ֆիզիկական մարմինը, երբ որ քարով խփեն մեկի գլխին, նա ցավը չի զգա։ Կզգա, չէ՞։ Ցավից ինքստիկյան կարող է վախ ասել։ Բայց Ստեփանոսը, երբ որ մենք Գործ Կարակելոց կարդում ենք, Ստեփանոսը սիրելիներ, այդքան քարերը կուտակվեցին նրա վրա, բայց երբևիցե վախ բառը չասեց, որովհետև նա ցավը չէր զգում։ Աստված նրա ցավերը վերցրել էր։ Կամ Դանիելին գտեցին արյուծների գուբը։ Երևույթը ասում էր, արյուծների բերանը բաց, ադամների երկարությունը 7 սանտիմետր, 4 ադամ, դրանք երբ որ բռնում են որսին, որնաշարը կոտրում են։ Դանիելին գտեցին արյուծների գուբը։ Ինչ է, երևույթը կարողացավ Դանիելին տաբալել, վախեցնել, որ սարսափած գազանների բերանին նայելով ճճար։ Ոչ մի ձայն չլսվեց, որովհետև Դանիելի վրայից ան ու սարսափը Աստված վերցրել էր։ Եվ անգամ այրուզներին հրամայեց, որպեսզի Դանիելին ոչ մի վնաս չհասցնեն։ Դանիելին շորերը հանել էին եւ փոքր սավան, այսպես ասած խալաթ, հագցնելով գտել են այրուզների գուբը։ Հիմա այրուզների գուբը բնական է, այնտեղ գիշերը մնացել է։ Այրուզները անգամ մոտեցել էին, իրենց մեջքով տակացրել էին Դանիելի պոշկեկը, որպեսզի չմրսի։ Եվ սարսափն ու վախը Դանիելից վերածել էր, որովհետև նա ճշմարիտ Աստծուն էր պաշտում։ Սիրելիներ, ոչ մի հալածանք, ոչ մի նեղություն, այն էլ այդ օրը չի կարող ստապեցնել ճշմարիտ հավատացյալի։ Ես ձեզի հավաստիացնում եմ։ Ուրեմն Հակոբոս 2:13-ում գրված է. դատաստանը անողորմ պիտի լինի, ում համար։ Ովքեր Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանին չեն հնազանդվում, որ գրված է 2 Թեսաղոնիկեցիս 1:8, բորբոքված կրակով վրեժ առնելու նրանցից, որոնք Աստծուն չեն հնազանդվում եւ Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանին անհնազանդ են, որոնք պիտի պատժվին հավիտենական ավերումով։ Բայց մինչև այդ ժամանակը, երբ որ պիտի գա, Աստված կոչ է անում բոլոր մարդկանց, որպեսզի ապաշխարեն։ Ապաշխարեն փրկություն ստանան։ Բայց մեզի համար, ճշմարիտ հավատացյալների համար, որը գրված է 2 Թեսաղոնիկեցի 1 4 եւ 5 խոսք։ Այսպես մենք ալ որի ձեռքով կպարծենանք Աստծո եկեղեցիների հոգիների մեջ, հավատքին ու համբերության համար, ձեր բոլոր հալածանքների ու նեղությունների մեջ, որոնք կհամբերեք, որ Աստծո արտար դատաստանի ապացույցն է, որ դուք արժանանաք Աստծո թագավորությանը։ Ամեն։
Փարթիրոջը սիրելիներ։ Դրա համար սիրելիներ, Պողոս Արաքյալն ասում է. ես բանիմը համար հոգ չեմ մներ, իմ անձս պատվական չեմ սեբեր, պատվական չեմ սեբե իմ անձը, միայն թե իմ ընտասկս ուրախությամբ կատարեմ եւ այն պաշտոնը, որ Տեր Հիսուս Քրիստոսին արի, ավետարանը տամ բոլոր լսողներին, վկա լինելու ավետարանի ճշմարտությանը։ Թե չէ մենք պատվական չենք համարում մեր անձը, ավետարանը տալ մարդկանց, որպեսզի մարդիկ փրկվին ճշմարտությունը ճանճնան։ Դա Արաքյալինն էր։ Բայց մերը ո՞րն է, սիրելիներ։ Մերը գիտեք ո՞րն է, Հռոմայեցիս 12-րդ գլուխ առաջի երկրորդ խոսք։ Եղբայրներ, աղաչում եմ ձեզի, Աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները ընծայեք Աստծոն որպես կենդանի զո, որն է ձեր բանավոր պաշտոնը, եւ մի կերպարանվիկ այս աշխարհի կերպարանքով, ապա ձեր մտքի նորոգությունով նորոգվիկ եւ քննեք, թե ինչն է Աստծո կամքը, բարի, հաճելի եւ կատարյալ է։ Փարթիրոջը ձեր անձերը ընծայեք Աստծոն որպես կենդանի զո։ Սիրելիներ, գիտեք ինչ է նշանակում սա։ Ապրել Աստծո համար, մեր անձը պատվական չհամարել, չխուսափել որևիցե բանից։ Մենք մեր անձի համար հոգտանող ունենք, դա Աստված է։ Մի մտահոգվեք ձեր անձի համար։ Առաջինը, թե ինչ պիտի ուտեք, ինչ պիտի խմեք։ Երկրորդը, թե ինչ պիտի լինի այդ օրը քու եւ քո ընտանիքի հետ։ Երրորդը, դու արդյոք կարող ես համբերել մինչև վերջ։ Մի մտածիր։ Աստված ասաց աշակերտներին, երբ որ պատվեր տվեց, երբ որ աջանի առաջ կանգնիկ, մի մտածեք, թե ինչ պիտի պատասխանեք, այն օրը հոգին ձեզի պիտի տա խոսելու, ինչ որ պետք է։ Ամեն։ Փարթիրոջը սիրելիներ։ Սա մեր մտահոգությունը չէ, սա մենք պետք չէ մեզի մտածել։ Մենք պետք է մտածենք, ինչ անենք, որ անարատ եւ մաքուր վիճակ ունենանք կանգնելու Աստծո առաջ Սուրբ Հոգու ձեռքով։ Ջանկերավոր հանգիստը մննել, շատերը պիտի ուզենան մննել, բայց պիտի չմննեն։ Ուրեմն սիրելիներ, Մահակյա մարգարոյության մեկի ուտում շատ հետաքրքիր համար է գրած։ Մեր հավատացյալները ընդանուր առումով գալիս եկեղեցի գնում են, արտաքին նորոգությունը կա, արտաքին հավատացյալի դեմքը կա, թե մազերի սանրվածքը, թե հագուստը, թե հագնելը, թե ասենք արտաքին համեստությունը։ Նրանք արտաքնապես ցույց են տալիս, որ նրանք հավատացյալ են, բայց ներսևանց հավատացյալ չեն։ Ես չեմ ասում բոլորը, կան նրանց մեջ։ Հիմա ես պիտի անդրադառնամ Մահակյա մեգուտը։ Եթե մարդու աշկը հոգևորապես կույր է, եւ ասում է, ես ծնծայում եմ ինձ որպես Աստծոն կենդանի զո, մեր աշկը չկա, կամ երկու աշներ չկա։ Աստված ինչ կասի։ Միտե կույրը զոյի համար կմատուցեն, կամ հիվանդը, կամ կաղը կմատուցեն, եթե ասոն քու իշխաններին մատուցես, քեզի պիտի կովեն, կամ քեզի կհավանին։ Այսինքն, սիրելիներ, վերցնենք քաղաքապետը, այդ տվյալ
քաղաքի քաղաքապետը, կամ մարզպետը, կամ հետսետե բարձրանանք, կամ մինիստրներից մեկը, կամ նախական, կամ վարչապետը, եթե քեզի հույր կան, դու ասես պարոն վարչապետ, պարոն մարզպետ, ես քեզ շատ եմ հարգում, ես մի հատ կույր ոշխար ունիմ, աշկը կույր, կամ քոսոդ է, կամ էլ այդ ոչխարը կաղ է, ողնաշարի պրոբլեմ ունի, գուզեմ մորտեմ քեզի պատիվ տամ, նա կավանի քեզի, կընտունի, սիրով կընտունի քու ասածը, ինքներդ ձեզի հարց տվեք, եթե մենք կույրը զոյի համար կմատուցենք, այսինքն մենք կույր ենք հավատքի մեջ, զոյի համար կմատուցենք, մենք կաղ ենք, այսինքն եկեղեցի կաղալով ենք գնում, կամ գնում ենք չենք դաստիարակվում, կամ մենք մեղքով բեռնավորված ենք և քոսոդ ենք, այդ զո Աստված հավանում է, դու քեզի մաքուր զոյի պիտակ մի կպցրա, սիրելի հոգի, աշխատի քո անձդ քոսից, կույրից կամ կաղալուց մաքրես Քրիստոսի այրնով, լիարժեք մաքրվես, որպեսզի այդ զո Աստծուն ընդունելի լինի, թե չկաղում ես հավատքի մեջ, Ավետարանի խոսքը չես կարդում, Ավետարանի խոսքի վրա չես մտածում, Ավետարանը քեզի համար երկրորդական է, Ավետարանը չես ընդունում քո մեջ որպես ճշմարիտ գիրք, չես դաստիարակում Ավետարանի խոսքով, եւ ասում ես, թե ես հավատացյալ եմ։ Արտաքին հավատքը այդ ժամանակ քեզի չի կարող փոխել, ես կարող եմ քեզի լիարժեք ասել, չի կարող փոխել։ Ոչ մի փոփոխություն չես ունենա այդ կյանքում։ Այսինքն, երբ որ գա այդ մոմենտը, երբ որ դու արդեն կանգնել ես Քրիստոսի առաջ, քո ունեցած գիտությունը չի կարող քեզի փոխել եւ կանգնել Աստծո առաջ, որովհետեւ Ավետարանի խոսքը դու դադակ տեղն ես ընդունել։ Ավետարանի խոսքը բդի ընդունես հիմա, դաստիարակե Ավետարանի խոսքը քեզի, որպեսզի եթե դու կույր ես, բժշկվես, ոչ թե խոտորվիս, հապա բժշկվիս։ Եվ Աստված ասում է, Եսայի մարգարեության 49:15, այն ճշմարիտ հավատացյալների համար։ Միտե եթե մայրը կանտնկեր երեխան ուրանա, եթե անգամ ուրանա, ես ձեզի չեմ ուրանա։ Սա ճշմարիտ հավատացյալների համար է։ Այսինքն այդ փորձությունը երբ որ դու անցնես, Աստված ասում ձեզի չեմ ուրանա։ Փառք սիրելիներ, ես ձեզի չեմ ուրանա։ Սա Աստված է ասում։ Ուզում է որ մենք յուրաքանչյուրս սիրելիներ միտք առնենք եւ մեր ուշադրությունը բերենք Աստծո խոսքին։ Եվ Ղևտացիների մեջ 22-20 գրված է. Արատ ունեցողը բնավ մի մատուցանեք Աստծուն որպես զո։ Այսինքն բժշկություն է պետք։ Եվ Ելիցի 12:5-ում գրված է. ձեր զոհը անարատ լինի։ Եթե զոհ ես անում, միայն անարատն է Աստված հավանում։ Սիրելիներ, դրա համար մեզի պետք է լուրջ մտածել մեր հոգևոր առաջընթացի համար։ Հիմա ունենք ժամանակ մտածելու, հետո ժամանակը փակվելու է, էլ մենք ուզենանք էլ մեր ձեռքը չի լինի։ Ես ձեզի հավաստիացնում եմ, աղաչում եմ ձեզի։ Ընդունեք Աստծո խոսքը, մի մերժեք Աստծո խոսքը։ Որովհետև սիրելիներ, մարդու անտամների ինչ որ ընձայել ես, նրան է ծառան է մարդը։ Եթե իմ աչքերս ընձայել եմ աշխարհի մեջ, աշխարհի ցանկություններին եմ ես հրապուրվում, ես նրա ծառան եմ։ Եթե իմ ոտքերը սաճապարում է
աշխարհի մեջ այրուն թափելու, բամպասելու, ադելու եղբայրներին կամ չարախոսելու հոգիներին, սիրելիներ, ես կոչվում եմ կախ, ես չեմ կարող մաքուր զոհ լինել, եթե ես գալիս եմ եկեղեցի, բայց ես չեմ եկել, որպեսզի Աստծո խոսք լսեմ, որպեսզի եղբայրներն ասեն, նայեն եւ եկել ես, որ քեզ դիտողություն չանեն, երկրորդ անգամ քեզ կասեն, ոնց որ չես եկել, որպեսզի մեկը քեզ չասի, դու քո ինքնասիրությամբ կարծես թե գալիս ես եկեղեցի, բայց չես հասկանում, թե ինչի համար ես եկեղեցի եկել։ Այսինքն հավատքը քեզի համար տարել է որպես բեռ։ Որովհետև Մատթեոս ավետարան 12:34-ում գրված է, որովհետև բերանը խոսում է սրտի ավեցածից, ինչ որ քո մարմնի անդամների մեջ կա, դրանք բոլորը երբ որ դու բացահայտում է լեզուն, Հակոբոսն ասում է լեզուն, անզուսպ, չար, անդամ է, որ դրված է մարդու քիմքի մեջ և ապականում է ամբողջ մարմինը։ Եվ ինքը, ասենք լեզուն, բռնված է գեհենի կրակից։ Մեծ պարախոտները, նավերը կառավարում են փոքր ղեկով և ձիերի բերանը սանձ է դրած, որպեսզի կարողանան նրանց կառավարել, բայց մարդկային լեզուն անզուսպ չար անդամ է, չի կառավարվում։ Սիրելիներ, միայն Աստված կարող է այդ լեզվին սանձ տնել։ Ավելորդ բաներ մի խոսակ, Մատթեոս ավետարան 12:36, ամեն դատարկ խոսք, որ մարդու բերանից դուրս է գալիս, նա պատասխան պիտի տա։ Նա մարդը մտածում է ժամանակ, թե ավելորդ բան երևի չի ասել, բայց դրանք բոլորը Աստծո մոտ գրանցված են։ Սիրելիներ, շատ ուշադիր եղիր։ Ավելի լավ է իմի դարձիկաս, դու չգիտես քո հետ ինչ է կատարվի անցյալում։ Դու լացակում ես խնդրես Տիրոջ, երես ասես, Տեր ողորմ ինձի, Տեր քո ողորմությունն եմ խնդրում, Տեր քո գտությունն եմ խնդրում, ինչ որ գիտությամբ, անգիտությամբ արել եմ, Տեր զղջում եմ ներենձի, և լեզիս թայտակումել եմ ունեցել անպատիվ բանել եմ ասել, ոտքս գնացել է այրուն թափելու, աշկս եղել է կույր ավետարանին, բաց եղել աշխարհասիրությանը և բոլոր մարմնի կիրքերին և ցանկություններին, իմ սիրտս ոչ թե լցված եղել քո հոգիով կամ քո ավետարանի խոսքով լցված եղել չարությամբ և ատելությամբ, Տեր մաքրե ինձի, ես ուզում եմ ինքս ինձանից հրաժարվել, օգնե ինձի, որ հրաժարվեմ, Տեր, ողորմ է, մահվան և դժոխքի համ եմ զգում, Տեր, քո ողորմությունն ու գտությունն եմ խնդրում, օգնե ինձի, և Աստված կազատագրի քեզ, սիրելի հոգի։ Եվ մենք բոլորս էլ այդ ճանապարհներով ենք դաստիարակվել, որ հասել ենք այս վիճակին։ Սա կարճ ժամանակում հնարավոր չէ դաստիարակվել, դրա համար ես իմ միգվանից քեզի հորդորում եմ, որպեսզի դու հենց հիմա որ լսում ես Աստծո ձայնը, դարձի արի, ընդունե Քրիստոսին, վաղը կանգնելու ես փաստի առաջ։ Որովհետև գրված է չար մարդը և բարի մարդու վերաբերյալ, Մատթեոս ավետարան 12:35, բարի մարդը, այսինքն դաստիարակված Աստծո խոսքով, իր սրտի բարի գանձից բարի բաներ կհանե։ Չար մարդը սատանայի կամքից դրդված և հոժարությամբ գերված ազնվորությունը իր չար գանձից չար բաներ կհանե։ Որ 37 խոսքում ասում է, քո խոսքերով պիտի արտարանաս և քո խոսքերով պիտի դատապարտվիս։ Թող Տերը փառավորվի, սիրելիներ։ Ես ձեզի խնդրում եմ, աղաչում եմ, սիրելիներ, որպեսզի ձեր հայացքը ուղղեք Աստծուն, ուշ կլինի վաղը,
աղաչում եմ ձեզի, հիմա է ընդունելու ժամանակը, հիմա է փրկության օրը, դարձի եկեք, այս ամենը ոչ թե մենք ձեզի հետ զրուցում ենք, մենք զգուշացնում ենք, առաքյալն մեզի է զգուշացրել, որը Աստծո խոսքից է սիրելիներ, եւ մենք բոլորս նույն ճանապարհով ենք մշակվում։ Եվ մենք մշակվել ենք, զգացել ենք Աստծո քաղցրության համը, ուզում ենք, որ դուք եճաշակեք։ Սիրելիներ, երկրորդ մասում ես կշարունակեմ այս թեման եւ խնդրում եմ, որպեսզի դուք յուրաքանչյուր դել ձեր ուշադրությունը դարձնեք Աստծուն, մի մերժեք Աստծո խոսքը, կարդացեք այս գեղեցիկ մարգարիտները, որ խոսում է եղբայրների շուրթերից Աստծո խոսքը, դուք ընդունեք, սրանք բոլոր մարմնի պետքերից առավել են եւ սրանք բոլորը ամենագլխավորն են կյանք ստանալու համար։ Մարմնի վարժությունը երկրավոր կյանքի համար է օգտակար, բայց հոգու վարժությունը հավիտենական կյանքի, այս երկրավոր կյանքը կասնի նա ցանկությունն էլ կասնի։ Շուտով ամեն բան վերջանալու է, շատ շուտով սիրելիներ, թող Տերը փառավորվի, ամեն։